Բարև ձեզ հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, դուք դիտում եւ լսում եք Թարմ ուղեղով հաղորդաշար, ինչպես գիտեք 2019 թվականին Համաշխարհային Այ-Թի կոնգրեսն անցկացվելու է Հայաստանում եւ աշխարհի Այ-Թի համայնքի ամենակարևոր մարդիկ լինելու են այստեղ։ Այս տարի կոնգրեսը կանցնի Թայվանում, 18-ին Հնդկաստանում, 19-ին մեզ մոտից էլ կգնա Մալազիա։ Երևի նկատեցիք, որ թվարկած բոլոր երկրները տեխնոլոգիական հսկաներ են, իսկ թե ինչպես է զգում իրեն մեր երկիրը գերմրցակցային այս միջավայրում, կպարզենք կոնգրեսը կազմակերպող կառույցի տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծառայությունների համաշխարհային ալյանսի գործադիր տնօրեն դոկտոր Ջեյմս Փոիսանթի, Միացյալ Նահանգներ եւ կառույցի նախագահ տիկին Իվոն Չիուի հետ, ով նաեւ Թայվանի ՏՏ ձեռնարկությունների ասոցիացիան է ղեկավարում։ Ուղղակի հիշեցնեմ, որ այդ թվում եւ տեխնոլոգիական գերակայության հաշվին այս էլ քանի տարի է Թայվանը կարողանում է զսպել հսկա Չինաստանի առաջխաղացումը, որի հետ շատ լուրջ քաղաքական տարաձայնություններ ունի, այս առումով Թայվանի փորձը մեզ համար շատ ուսանելի է։ Առաջին հարցս պարոն Փոիսանթին է ուղղված, որովհետեւ մի քանի տարի առաջ մենք կարծես նույն բանի մասին էինք խոսում։ Այն օգուտների, որ կարող է ստանալ Համաշխարհային Այ-Թի կոնգրեսը հյուրընկալող երկիրը։ Դա 2-3 տարի առաջ էր եւ այն ժամանակ դուք մի քանի երկրի օրինակ բերեցիք, որոնք չափազանց լավ օգտագործեցին այդ հնարավորությունը եւ մի քանի երկրի օրինակ էլ, որոնք այդքան էլ հաջողակ չգտնվեցին։ Հիմա դուք կրկին Հայաստանում եք ու ամենատելու հնարավորություն ունեք, որքանով ենք մենք հիմա ավելի մոտ կոնգրեսից հետո ճախրելու։ To start flying. Thank you for having us back again. Thank you. Շնորհակալություն մեզ կրկին հյուրընկալելու համար, ուրախ եմ ձեզ կրկին տեսնել։ Այո, հիմա շատ ավելի մոտ եք դրան, արդեն կա նախագիծը իրականացնող թիմը։ Հիմա ես մի քանի պատճառով եմ այստեղ, առաջինը կոնգրեսի կազմակերպչական զանազան հարցերի շուրջ այդ թիմի հետ աշխատելն է։ Հաղորդակցություն, մարքեթինգ, օրակարգ, թեմա եւ այլն։ Երկրորդ խնդիրը ձեր ասոցիացիային ուժերի ներածին չափով աջակցություն ցույց տալն է Հայաստանի վարչապետին եւ համապատասխան նախարարներին գալիք կոնգրեսը ներկայացնելն է, որպեսզի պետությունը շարունակի աջակցել դրան։ Taiwan is an IT superpower. Ինչու Թայվանը ՏՏ ոլորտի գերտերություն է, առանց որևէ կասկածի։ Այն մեծ երկիր չէ, ունի հսկայական խնդիրներ հարևանների հետ, բայց այնուամենայնիվ հաջողացրել է դառնալ աշխարհի կարևորագույն տեխնոլոգիական դերակատարներից մեկը։ Անձամբ ես օրինակ շատ ուրախ կլինեի, եթե Հայաստանը ձեր ճանապարհով շարժվեր։ Որն է գաղտնիքը։ Ինչպես կարող է հարևանների հետ խնդիրներ ունեցող փոքրիկ պետությունը դառնալ իրական համաշխարհային տեխնոլոգիական գերտերություն։ Full-scale IT superpower. Well, I think Իմ կարծիքով Թայվանում մարդկանց մեծամասնությունը շատ մեծ ջանասիրությամբ է աշխատում։ Որովհետև բնական պաշարների իմաստով մենք շատ սահմանափակ ենք։ Այդ պատճառով իմ հայրենակիցների զգալի մասը երիտասարդ տարիքում գնում է արտասահման։ Հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներ աշխատելու, սովորելու։ Նրանց մեծամասնությունը փորձ ու գիտելիք ձեռք բերելուց հետո վերադառնում է Թայվան եւ մասնակցում երկրի զարգացմանը, այնպես որ գաղափարների մեծ մասը դրսից է գալիս։ Գիտեք, մեր ՏՏ ոլորտից էլ շատ մարդիկ կան, որ աշխատել են կամ սովորել են դրսում, բայց դա կարծես բավարար պայման չէ։ Ձեր կառավարությունը պետք է որ տեխնոլոգիական ոլորտի աճը խթանող հատուկ քաղաքականություն ունենա։ Իմ կարծիքով կառավարության աջակցությունը պարտադիր է։ Ես ինքս կառավարություն չեմ ներկայացնում, բայց հստակ գիտեմ, որ պետությունը տեսլական պետք է ունենա։ Պետք է ունենա ռազմավարություն։ Ձեր պետությունը ունի այդ տեսլականն ու ռազմավարությունը։ Կրահեք ինքներդ։ Դա է պատճառը, որ մեր երկրի տեխնոլոգիական ոլորտը աշխարհում առաջիններից մեկն է, ու ոչ միայն IT-ն։ Այլ ասենք գյուղատնտեսությունը, էլի շատ բաներ, որտեղ առաջատար ենք։ Այս պահին օրինակ կառավարությունն աշխատում է խելացի քաղաք, Smart City նախագծի վրա։ Խոսքը մեր Թայբեյ քաղաքի մասին է, եւ ոչ միայն։ Թայբեյը, Թայծուոն եւ այլ քաղաքները խելացի քաղաք կատեգորիայում աշխարհի ռեյտինգներում բավականին լավ դիրք են գրավում։ Սա ձեր առաջին այցն է Հայաստան։ Ինչպես կգնահատեք մեր ներուժը տեխնոլոգիական աշխարհում հետաքրքիր դերակատար դառնալու առումով։ Well, I landed yesterday. Երեք եմ եկել, հավանեցի ձեր երկիրը։ Զգում եմ, որ բազմաթիվ հնարավորությունների երկիր է։ Շատ երկրներում եմ եղել։ Բանգլադեշ, Մյանմար, Հնդկաստան։
Շատ այլ տեղեր։ Տեսնում եմ, որ իրոք շատ հնարավորություններ կան այստեղ։ Ձեր երկիրը ծրագրային ապահովման երկիր է։ Այ օրինակ Թայվանն աշխարհում առաջինն է սարքավորումների տեսանկյունից։ Բայց ծրագրային ապահովմամբ նոր է սկսում զբաղվել։ Կառավարությունը նոր է գիտակցում դրա կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Առաջ այդ մասին չէինք էլ մտածում։ Սարքավորումների ոլորտը բացարձակ գերակայություն էր։ Երբ դարձա CISA-ի մեր ասոցիացիայի ղեկավարը, կարողացա համոզել կառավարությանը, որ ծրագրային ապահովման ոլորտը նույնպես շատ կարևոր է։ Օդի պես կարևոր է ծրագրային ապահովումը։ Եթե մարդուն մի քանի րոպե օդից զրկես, ինչ կլինի նրա հետ։ Մենք հասանք նրան, որ կառավարությունը նույնպես գիտակցեց ծրագրային ապահովման կարևորությունը։ Եվ հիմա անցնում է սարքավորումների ու ծրագրային ապահովման զուգահեռ մշակման ռազմավարությանը։ The word government is being pronounced. Կառավարություն բառը կարծես շատ հաճախ է օգտագործվում այս զրույցի ընթացքում։ I would like to Արդյոք այն իրոք այդքան կարևոր է։ Կուզեի հարցնել ձեզ իբրև IT ոլորտի համաշխարհային առաջնորդների։ Կան օրինակներ, երբ այս կամ այն երկրի տեխնոլոգիական ճյուղը զարգացել է առանց պետության ուղղակի միջամտության։ Հնարավոր է արդյոք աճել առանց հատուկ քաղաքականության։ My immediate response is no. Միանգամից ասեմ ոչ։ Կառավարությունների դերը առանցքային է։ Նրանք են ենթակառուցվածքը ֆինանսավորողը։ Նրանք են պլանավորում, թե ինչպես է փոխազդելու եւ զարգանալու թվային դարը այս կամ այն հասարակության մեջ։ Նման բաները հենց այնպես անել չես կարող։ Ինքը ոլորտը չի կարող որոշել, օրինակ, որտեղով են անցնելու քաղաքի կոմունիկացիաները, մալուխային ցանցը, ոլորտը չէ, որ պետք է այդ ցանցին միացնի դպրոցներն ու հիվանդանոցները։ Դա պետք է անի կառավարությունը համագործակցելով ոլորտի ընկերությունների հետ։ Ու որքան ավելի խորն է պետությունը պլանավորում նման բաներն, այդքան ավելի հաջողակ է երկիրը։ Վերցնենք Թայվանը, Սինգապուրը, Կորեան, Ֆինլանդիան, 10 կամ 20 լավ օրինակ կա։ Կտեսնեք, որ բոլոր այդ տեղերում կառավարությունը ոչ միայն մասնակցում է, այլև առաջնորդում է բոլոր գործընթացները։ Կառավարության մեջ իր ներքին առաջնորդները կան։ Նրանք ունեն տեխնոլոգիաների եւ նոր հնարավորությունների ներդրման ու բացազատման երկարատև ռազմավարություններ։ Նրանք խթանում են երիտասարդներին նորարարություններով հանդես գալ, ունենում հատուկ ընկերություններ, որոնք ներդրում են անում հենց հասարակության, մարդկանց մեջ։ Կարևորագույն հարցը կրթությունն է, ոչ միայն քոլեջները, մասնագիտական կամ բարձրագույն կրթությունը, այլ նաև կրթություն ավելի երիտասարդ մարդկանց համար, որպեսզի նրանք էլ վայելեն մրցակցային միջավայրն ու գիտելիքները։ Վերադառնալով կառավարության դերին, գոնե ես այդպիսի օրինակ չգիտեմ, որ առանց կառավարության ոլորտը հաջողությունների հասնի։ Ես մի փոքրիկ երկիր գիտեմ, որ բոլորն ասում են, որ շատ լավ տեխնոլոգիական հեռանկար ունի։ IT ոլորտն այդ երկրում աճում է տարեկան շուրջ 15-20%-ով, այն արդեն հնա շուրջ 5%-ն է ու միակ դերակատարը, որ կարծես չի գիտակցում այդ ոլորտի հեռանկարը, հենց կառավարությունն է։ Ինչ կարող է անել ոլորտն ու հասարակությունը նման դեպքում, ինչ խորհուրդ կտայիք նման երկրին։ What would be your advice for such a country? Well, they need to get the government on board because Պետք է ինչ-որ կերպ կառավարությանը ներգրավել։ Եթե 10%-ը համարում ենք հաջողություն առանց կառավարության ներգրավվածության, կասկածում եմ, որ դա հաջողություն է։ Ինչ ենք հասկանում հաջողություն ասելով։ Արդյոք մենք խոսում ենք բոլոր դպրոցները ցանցով միմյանց կապելու մասին, բոլոր ֆերմերային տնտեսությունը, հանրային ծառայությունները թվայինացնելու մասին։ Չգիտեմ, եթե սա տեղի ունեցել ինքն իրենով առանց կառավարության, կասկածում եմ, որ նման հաջողությունը կարող է երկար կյանք ունենալ, բայց ամեն ինչ շատ ավելի պայծառ կլինի, եթե ոլորտն ու կառավարությունը միավորեն ջանքերը։ the new technologies. What are your expectations? Ինչ սպասելիքներ ունեք 2019-ին մեր երկրում անցկացվելիք համաշխարհային կոնգրեսից։ Ինչպիսի ակնկալիքներ ունեք։ Ինչ կարող է առաջարկել մեր երկիրը ՏՏ համաշխարհային համայնքին։ Հիմնական խնդիրը ձեր երկիրը Հայաստանը առաջ խաղացնելն է։
Պետք է օգտագործել ՏՏ համաշխարհային ալյանսը աշխարհին ձեր երկրում եղած ներուժը ցույց տալու համար։ Ցույց տալու համար ձեր ռազմավարությունը եւ հիմնաքարային դրույթներն այն բաների, որոնք դուք պատրաստվում եք անել։ Բացի այդ, այս ամբողջ տարածաշրջանով վաղուց համաշխարհային Այ-Թի կոնգրես չի անցել։ Այնպես որ կոնգրեսը պետք է նոր գաղափարներ բերի եւ մեծապես նպաստի ձեր զարգացմանն ու առաջխաղացմանը այս շուկայում։ I would like to ask. Կուզեի եւս մի հարց Թայվանի վերաբերյալ տալ։ Սա հայերի համար շատ հետաքրքիր կլինի։ Թայվանը մի երկիր է, որ խնդիրներ ունի աշխարհի ամենամեծ պետության հետ, համաշխարհային գերտերություններից մեկի։ Եվ Թայվանը հաջողությամբ դիմակայում է, որն է բարձր տեխնոլոգիական ձեր ոլորտի դերը երկրի անվտանգությունն ապահովելու հարցում։ Երևի պատասխանը, որ սա գերգաղտնի ինֆորմացիա է։ No, I think Առանց կասկած, մենք խաղաղություն ենք ուզում ամբողջ աշխարհի համար։ peace for the world. Okay. Բայց եւ այնպես հայրենիքի անվտանգությունը չափազանց կարեւոր է։ Homeland security is very important. Բոլոր երկրները անվտանգության վերաբերյալ իրենց պատկերացումներն ունեն։ Every country they have their own homeland security. Բայց լինում են դեպքեր, երբ ամեն ինչ անում ես, որ հարաբերություններդ բարեկամական լինեն, It's just even though նույնիսկ ավելին, քան պետք է, իսկ դիմացինդ միևնույն է դա չի ընկալում։ And they still don't feel like you are friendly. Գուցե իմ անձնական պատկերացումն է, You know, and they keep thinking about բայց նրանք ասում են ոչ, դուք մերն եք եւ ուզում են տիրանալ մեզ։ We like to have a Մենք ուզում ենք, որպեսզի ամբողջ աշխարհը լինի խաղաղ եւ արդար։ and be peace. So Եվ լավ I չէ, don't երբ think Թայվանը անընդհատ զգում է, Taiwan should feel որ կա like մեկը մեծ եւ ուժեղ մկաններով, somebody in have a big muscle try to hit you. որ անընդհատ ուզում է խփել մեզ, անընդհատ։ Sometimes Թայվանը ստիպված է ուժեղացնել սեփական մկանները։ still have to build their own muscle. Taiwan's military industry is Թայվանի ռազմարդյունաբերական համալիրը աշխարհի ամենաառաջադեմներից մեկն է։ how you build that. Ինչպես է կառուցել You այն։ have no resources. Ոչ մի ռեսուրս չունեք, փոքր կղզի եք, հսկայական հակառակորդ ունեք եւ հիանալի ռազմարդյունաբերություն, որ բավարարում է ձեր զինված ուժերի գրեթե բոլոր կարիքները։ Armed forces. My parents' generation they Իմ ծնողների սերունդն անցել է երկրորդ համաշխարհային պատերազմի բողով։ really poor and Նրանք շատ աղքատ էին, փող չունեին։ living really Շատերը վախենում էին մնալ Թայվանում եւ լքեցին երկիրը։ but right now Գնացին նահանգներ։ Շատերը հայտնվեցին Սիլիկոնյան հովտում։ since I just mentioned Հետո մեծ մասը որոշեց վերադառնալ եւ նախորդ կառավարությունը հատուկ քաղաքականություն ուներ այդ ներուժի հիման վրա արդյունաբերություն ու տեխնոլոգիաներ զարգացնելու։ United States and Եվ այս կամած փոքր քայլերով կայացրեցինք երկիրը։ but after that Ամենակարևորը կառավարությունը ֆինանսավորում էր բոլոր այդ ծրագրերը։ Արդյունաբերական տարածքների համար հող էր պետք, ֆինանսական ռեսուրսներ։ Funding support. Yes, for sure. Եվ կառավարությունը դա տալիս They էր։ need the land, they need money, they were funding them. What do you think if you have talented people? Ինչ եք կարծում, եթե կա տաղանդավոր ժողովուրդ, արժեքավոր մարդկային ներուժ, քաղաքական կամք, ներդրումային ռեսուրսներ, քանի տարի կպահանջվի միջակ երկիրը տեխնոլոգիական գերտերության վերածելու համար։ Technological superpower. 10, I don't know if there's a guarantee to be a superpower in technology. Տեխնոլոգիական առումով գերտերություն դառնալու երաշխիքներ երևի թե առհասարակ չկան։ Don't get it. Really need to get Սա on board դժվար because կանխատեսելի we're բան է, talking about որովհետև դուք խոսում եք մրցակցային միջավայրի մասին, որտեղ պատրաստվում եք Let մուտք me գործել։ give you an example of where I think you're doing something Եկեք մի օրինակ բերեմ, որը կարծում եմ մի բան է, որ դուք իրապես շատ ճիշտ եք անում։ I've never seen anything Թումո հիմնադրամը։ Երբևէ anywhere որևէ I've տեղ visited. նման բան չեմ տեսել։ And there's a subtle difference in, you know, Կողքից նայողի համար սա for the սովորական outsider, կրթական you're looking at a հաստատություն է։ training Երեխաները institute, իջնում են you're looking at ավտոբուսից, kids մտնում են going շենք, off the նստում buses or out of համակարգիչների cars or առաջ։ on the- or walking from home, going and sitting at a computer. Բայց իրականում And, նրանք սովորում են learning ինքնակրթվել։ What the innovation with this foundation is Ինքնուրույն that the kids անցնել learn at their own հմտությունների pace. մի աստիճանից They մյուսը, are հետո մյուսը եւ they այդպես շարունակ։ learn. In other words, they are able to Եվ մինչև go from 18 one, տարեկանը լրանալը անցկացնում են level այդ skill level to միջավայրում։ another one, and to another, and they can spend up until they're 18 years old in Եվ this ժամանակի ընթացքում environment. նրանք ընկալում են And by the տեղեկատվական time եւ they are հաղորդակցական through, տեխնոլոգիաների they բոլոր have, կողմերը։ Completed every aspect of ICT. Կարող են whether they can համակարգիչ put a computer հավաքել, together, ծրագրավորել, take it apart, աշխատել do, պատկերների հետ, նույնիսկ programming, սիմֆոնիաներ գրել։ do video, whatever, even writing Հիմա symphonies.
Երբ մարդ 6-ից 18 տարեկանը անցկացնում է այս միջավայրում, այսինքն 1 կամ կես սերունդ, ստացվում է մարդ, որը մրցունակ է աշխարհի հետ։ Ոչ միայն IT ոլորտում։ Հիվանդանոցում, ապահովագրական ընկերությունում, կառավարությունում։ Սա է ձեր գլխավոր զենքը։ Երևի սխալ բառ օգտագործեցի։ Ձեր գործիքը, որ օգտագործելու եք մրցակցության մեջ։ Հիմնադրամի մասնագետներն ասում են, որ իրենց սաները կարող են հաջողությամբ մրցակցել աշխարհի ցանկացած երկրի իրենց հասակակիցների հետ։ Եթե դուք կարողանայիք տարածել այս օրինակը ամբողջ հասարակության վրա, եթե կառավարությունը կանգներ նրանց մեջքին ու այդ նույն հոգացությունը, կրթությունը տար բոլոր մարդկանց նույն ժամանակահատվածի ընթացքում 1 կամ 2 սերունդ, վստահ չեմ գերտերության մասով, բայց երաշխավորում եմ։ Ձեր համախառն ներքին արդյունքը տանիքից վեր կբարձրանա։ Ձեր կենսամակարդակը կաճի շեշտակիորեն։ Ձեր եկամուտները կաճեն հրթիռի արագությամբ ու դուք աշխարհի մակարդակով մրցակցային կդառնաք։ Կապ չունի ինչով է զբաղվում, եթե կարող է զբաղվել ամեն ինչով։ Ուզեք ծրագրավորման քոնսալթինգի համաշխարհային կենտրոն կդառնաք։ Նոր աշխարհը վիրտուալ է։ Այդ աշխարհի համար լուծումներ կտակ։ Բայց սա պետք է համադրվի նաև ձեր երկրի համար անհրաժեշտ մեծ համընդհանուր թվային պլանի, օրակարգի հետ։ Այս երկու կարևորագույն բաներն են, որ պետք է ներդնեք գալիք թվային դարում հաջողությամբ մրցակցելու համար։ Okay, let's be fair. Լավ, արդար լինենք։ Դուք նշեցիք այն բանը, որ ըստ ձեզ մենք շատ ճիշտ ու լավ ենք անում։ Այդ դեպքում ասեք խնդրեմ, որոնք են ըստ ձեզ մեր ամենասարսափելի սխալները։ Well, let me be funny about this. Կատակով պատասխանեմ։ Սխալվում եք այնտեղ, որտեղ ճիշտ չեք վարվում։ Եթե ձեր հանրակրթության համակարգը լիներ Թումոյի պես, առաջիկա 5, 10 կամ 15 տարվա մեջ դաժան մրցակից կդառնայիք։ Որովհետև ձեր երեխաները, դեռահասները, կլինեին ամենախելացին ու ամենամարզվածը ցանկացած տեղ։ Որովհետև որևէ մեկն աշխարհում նման բան չի անում։ Խնդիրն այն չէ, թե ինչն եք սխալ անում։ Խնդիրն այն է, որ մարդկանց մեծամասնությունը, մասնավորապես կառավարությունը, կարծես չեն հասկանում ինչ կա իրենց ձեռքին։ Դուք ունեք ապագայի հասարակություն կերտելու իրական ներուժ, խոսքը Թումոյի ու նման այլ նախագծերի մասին է։ Let me give you an example. If you're hired, I don't know anything about your higher education education բարձրագույն կրթության մասին։ Պատկերացում չունեմ, թե ինչ է ներկայացնում իրենից ձեր բարձրագույն կրթությունը։ Սա շատ վտանգավոր իրավիճակ է բարձրագույն կրթության ասպարեզում։ Տեխնոլոգիաները շատ արագ են փոխվում, ու քանի դասախոսները, պրոֆեսորները անմիջապես այդ փոփոխությունների հորձանուտում չեն, պարզապես չեն կարող դասավանդել դա։ Նրանք էլ ձգտում են սովորեցնել այն, ինչը գիտեն։ Չգիտեմ, Java կոդեր կամ չգիտեմ, այդպիսի բաներ։ Ի խոսքով այն, ինչ գիտեն, բայց ահա թե ինչ է տեղի ունենում մրցակցային միջավայրում։ Եթե այդ երեխաները չեն կրթվում օրինակ Microsoft-ի կամ ասենք այս կամ այն հիվանդանոցի չափորոշիչներին համապատասխան, նրանց պարզապես աշխատանքի չեն վերցնում։ Մարդիկ կոտրվում են, ուզում են գնալ երկրից, նրանց համար տեղ չկա։ Հիմա մի երկրի օրինակ բերեմ, որ հիմնականում շատ ճիշտ է վարվում։ Մեքսիկա, շատ հետաքրքիր։ Երբ 2014-ին ավարտվեց Գուադալահարոյի համաշխարհային Այ-Թի կոնգրեսը, մի ամիս հետո Washington Post-ը առաջին էջի վրա հոդված տեղադրեց։ Նոր սիլիկոնյան հովիտ է առաջացել եւ այն նահանգներում չէ, այլ Մեքսիկայում է, Գուադալահարոյում։ Ինչպես։ Ինձ համար ամեն ինչ պարզ էր, որովհետեւ երբ այնտեղ էի ու գնում էի ոլորտի ընկերությունների հետ հանդիպելու, առաջին հանդիպումս IBM-ում էր։ Եվ ահա հանդիպմանը նույն սենյակում այդ ժամանակ ինձ թվաց, թե պարզապես պատահականություն է, այդ մարդիկ ուղղակի շենքում էին ու ձեռքի հետ որոշել էին հանդիպմանը մասնակցել։
Եվ այսպես, նույն սենյակում էին տեղի համալսարանի ղեկավարը եւ կառավարության ներկայացուցիչը։ Ինձ թվաց պատահականություն է։ Գնացի մյուս ընկերությունը, Հյուլեթ Պակարդ, նույն բանը։ Կառավարության մեկ այլ ներկայացուցիչ ու մեկ այլ համալսարանի ղեկավար։ Հարցնում եմ, «Էս ի՞նչ է ձեզ մոտ կատարվում այստեղ»։ Պատասխանում է. «Այստեղ ոչինչ տեղի չի ունենում առանց այս երեքի մասնակցության»։ Ոլորտ, կառավարություն, կրթական համակարգ։ Մտածենք այս մասին։ Եթե ես ոլորտն եմ ներկայացնում, ես թելադրում եմ կրթությանը, ինչ եմ ուզում կրթօջախներից։ Այնպես որ լավ կլինի, որ նրանց ներկայացուցիչը սենյակում լինի, որովհետև եթե չգտնեմ ուզածս կադրերը, ուղղակի կհեռանամ, չեմ կարողանա աշխատել։ Ուստի կրթական համակարգը պետք է շատ սերտ համագործակցի բիզնեսի հետ, որպեսզի հասկանա ինչ կադրեր արտադրի, ու կառավարությունն էլ պիտի սենյակում լինի, որովհետև այդ կրթության համար հիմնականում նա է վճարում։ Այսինքն այս երեքը՝ բիզնեսը, կրթությունն ու կառավարությունը բացարձակ անհրաժեշտ են։ Ինչ է տեղի ունենում այստեղ։ Գալիս եմ առանձին հանդիպման ձեր վարչապետի հետ, որ շատ հաջող հանդիպում էր։ Դե մենք ոլորտն ենք ներկայացնում, ինքը կառավարությունը, բայց կրթական համակարգից մարդ չկար, ամենայն դեպս ես տեղյակ չէի ու չնկատեցի, որ կար։ Սա է գաղափարը։ Պիտի սովորենք, ապրենք եւ սովորենք, ու շատ լավ փորձ կա, որ սիրով կկիսենք մարդկանց հետ, ովքեր կուզեն ստանալ այդ փորձը։ Այսա օրինակ գաղտնիքներից մեկն էր, թե ինչպես են երկրները առաջ շարժվում։ Թայվանում էլ բիզնեսը, գիտնականներն ու կառավարությունը միշտ նույն սենյակում են, միշտ։ Ուղղակի հիշեք, որ կապ չունի, թե որտեղ է մարդ սովորել, երկրում թե արտասահմանում։ Եթե համապատասխան ենթակառուցվածքն ու աջակցությունը այստեղ չեն, ում է պետք իր իմացածը, եթե այն չի գնահատվել։ Սա պիտի բալանսավորված համակարգ լինի, տնտեսությունը թվային դարին հարմարեցնելը բազմաթիվ տարեր հաշվի առնող գործընթաց է։ Եվ այսպես, պիտի լինի երկարատև ռազմավարություն, կառավարության մեջ պետք է առաջանան առաջնորդները։ Առհասարակ պետք է վերջապես հասկանալ ինչ է այդ թվային դարը։ Այդ մասին հիմա շատ են խոսում։ Ես վերադառնում եմ ռազմավարությանը։ Եթե դուք այդ դարաշրջանը ու դարաշրջանի երազանքը գիտակցելու երկարատև ռազմավարություն չունենաք, ինչ-որ բաներ գուցե ստացվեն, բայց ուրիշ երկրներում նստած տղաները, որ կունենան այդ ռազմավարությունը, պարզապես կանցնեն ձեր վրայով։ Ձեր վարչապետի հետ այսօր խոսելիս կորեացիների ռազմավարության մասին էր խոսք գնաց։ Այնտեղ անճարեղ մի բան կա, չեմ հիշում 8 թե 10 տարվա ռազմավարություն էր։ 18 ամիսը մեկ այդ ռազմավարությունը վերանայում է։ Այո, հաշվի են առնում իրեն շուրջը տեղի ունեցող փոփոխությունները։ Այո, օրինակ տեսեք սոցիալական մեդիա, հարաբերականորեն նոր երևույթ է, 5-6 տարի։ Նոր է թափավակում։ Իսկ հիմա պատկերացրեք տասնամյա ռազմավարություն, որտեղ հաշվի առնված չէր սոցիալական մեդիայի գործոնը։ Անհնար բան։ Շատ կարևոր է նաև, որպեսզի ռազմավարության կյանքը լինի ավելի երկար, քան քաղաքական ռեժիմինը։ Այսինքն, որպեսզի քաղաքական փոփոխությունները այդ ռազմավարության վրա չանդրադառնան։ Մի օրինակ է Լատինական Ամերիկայից։ 2014-ին 16 երկրում ընտրություններ տեղի ունեցան, որոնցից 14-ում ՏՏ ոլորտը համակարգող նախարար փոխվեց։ Իսկ ինչպես գիտենք, քաղաքականության մեջ նոր մարդը միշտ սկսում է հնի ժառանգությունը ոչնչացնելուց, որովհետև ենթադրվում է, որ այդ նորն իր պաշտոնը ստացել է հնի անբանության պատճառով։ Եվ ահա ամեն ինչ ջախջախում եւ սկսվում է նորից։ Երբ երկարատև ռազմավարություն ունես, սա անել չի կարելի։ Կորեացիներն օրինակ լավ կանեն սահմանադրության մեջ մի կետ մտցնեին, որ երաշխավոր էր իրենց փայլուն ռազմավարության անձեռնամխելիությունը անկախ քաղաքական վայրերից։ Որովհետև նրանց ամբողջ տնտեսությունն է բարգավաճում տեխնոլոգիական երկարատև ռազմավարություն ունենալու արդյունքում։ Նույն բանն էլ Թայվանում է, Սինգապուրում։
Չգիտեմ ով է մեզ լսում հիմա, բայց կուզեի լսեին երիտասարդները, հատկապես քաղաքական գրասենյակներում նստածները, ում կասեի, որ խոնարհիս կարծիքով լավագույն բանը, որ ինչ որ մեկն այսօր կարող է անել իր երկրի համար, երկիրը թվայինացնելու ռազմավարություն մշակելն ու այդ ռազմավարությունը գործադրելն է, որպեսզի կարողանանք լիովին վայելել բոլոր այն հնարավորությունները, որ տեղեկատվական տեխնոլոգիաների եւ հեռահաղորդակցության ոլորտը կարող է տալ ձեր երկրին։ Հիշեք, որ սա տասնյակ միլիոնավոր մարդկանց է վերաբերել, որովհետև սա կլինի ոչ միայն եւ ոչ այդքան ձեզ համար, որքան գալիք սերունդների համար թողնված ստորագրություն։ Դուք լսեցիք Թարմ ուղեղով հաղորդաշարը, հարգելի ռադիոլսողներ, մեր հյուրերն էին տեղեկատվական տեխնոլոգիաների եւ ծառայությունների համաշխարհային ալյանսի նախագահ, Թայվանի Այ-Թի ասոցիացիայի ղեկավար տիկին Իվոն Չիուն եւ ալյանսի գործադիր տնօրեն դոկտոր Ջեյմս Փոիսանթը, ձեզ հետ էր նաեւ Գարեգին Խումարյանը, ցտեսություն, մնացեք լրատվական ռադիոյի հետ։